Արևմտահայերենը արևելահայ ընթերցողին առավել հայտնի է այն հարուստ ու շքեղ գրականությամբ, որ ստեղծվել է մեր լեզվի այդ ճյուղը գրող մտավորականների կողմից։ Քնքուշ ու բարեհունջ այդ հայերենը հնչեց Զգավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմից։ Գեղարքունիքի Վարդգես Պետրոսյանի անվան մարզային գրադարանը եւ թատրոնը համատեղ կազմակերպել էին արևմտահայերեն պոեզիայի ցերեկույթ, ամփոփ անդրադարձ եղավ արևմտահայերենի զարգացման պատմությանն ու դրանով ստեղծված ծավալուն գրականությանը։ Արևմտահայերենը աշխարհաբարի կամ նոր հայերենի երկու տարբերակներից մեկը, հայ ժողովրդի արևմտյան հատվածի մինչև 1915 թվականի, այնուհետև սփյուռքահայության գրական լեզուն է։ Ստեղծվել է Կոստանդնապոլսի բարբարի հիման վրա։ Սկսել է ձևավորվել 12-րդ դարից և աստիճանաբար մշակվել, հղկվել, կատարելագործվել արևմտահայ մշակույթի գլխավոր կենտրոններում՝ Կոստանդնապոլիս, Զմյուռնիա, Վենետիկ, Վիեննա։ Ասմունքը, բեմականացումներն ու նույնիսկ երգերը արևմտահայերեն գրականության գոհարներից էին ընտրվել Լևոն Շանթ, Միսակ Մեծարեն, Սիամանթո, Դանիել Վարուժան և Վահան Թեքեյան։ Արևմտահայ մտավորականության այս երևելի ներկայացուցիչների ստեղծագործություններն էին միջոցառման առանցքում։ Ծաղիկ կանաչ թարմ հույսեր, բախտի կարկաճ ու հույսեր, դող ու անցուկ ու կարոտ, ծածուկ արցունք վարանոտ։ Շոհա, ով արև, շարապներովդ ոսկե ծայր, մարախլապատ երկունքիս մեջ ուր մտածումը կդեգերի ուղեմոլար, շոհա, շոհա բարի արև։ Հազմոցից վրա զարդարված հովազներով մորդերով, կնոխս հենած տաստակից և հեշտության ու մեջ կելով, ընկողմանի կդիտեմ Չերկեզուհի մանձնյա, որ կբարե իմ առջև, միշտ կբարե, կբարե։ Ինձի գսեն, միշտ խուր ես, ոխ, մի թե պարկ կամ խոսք ունի արշալույսը, որ կբրնկի, զիանուն է անալ ինձ վես։ Ինձի գսեն, միշտ լուր ես, ինչպես չելան, մեկիկ-մեկիկ թոթապեցան կլխուս ասխիքըք, արշալույս մը չանցավ սրտես։ Ինձի գսեն, գրագոտ չես, լճագիմը պես ես մեռած, թարգահար թեմքը դու հայեցված, հատագն են իմ փրփուրներս։ Էհ, մնակ բարով աստված եմ արև, որ կպլպլակ իմ հոգվույս վեր։ Աստղմը ալ ես կերթամ հավելում երկնից, ասխերն ինչ են որ, եթե ոչ ամբից և թշվար հոգվուց անեց կողպակի, որ թրին այրել ճակատ երկնքի։ Հույսեր ու երկաթե սանդուխին գադարներեն է, որ ավետիսը սկարցակեն։ Մոխիրներու, թիագներու և վշտերու հովիտներեն է, որ հասեիք ես։ Եվ ավախ, կղամիդիս թեզանքներեն իմ շկեղ ծեղի սարյունը ահավասիկ թերգթորա։ Բայց կայլերս անխոնջ են, և կամքս գերազոր, և ծայնս թաժանորեն ամեհի։ Գլուխը սուքերեն և վրեժեն և չակատագրեն, թե և ալեհեր, պայց տես, աչքերս թյութազնիմ աչքերուն չապ գարմիր և գերբարանքս ես ոսկատեսին։ Մոխրագույդի մերածված բարդած կաղաքին մեջներ, թիակները թիզված էին մինչև գադարները ծարյուն, չիսոսկակ, երբ անպատմելի պատմությունը սեզի պատմը, թող մարդերը ասկանան մարդում ոչ իրը մարդում դեմ, երկոր վանարևին թակ մարդում վրա մարդում չարիքը մարդում դեմ։ Yeah.
արևմտահայերեն պոեզիային նվիրված ցերեկույթի հատուկ հյուրը ստեղծագործող կատարող Փահակ Ռաշն էր, ով կատարեց արևմտահայ բանաստեղծների երկդարձած ստեղծագործություններ։ Բայց վերության հրճվանք է ույս ու ժպի կկաղը լույս էլ հանգած կջեղք է մտացում է ին դշվեն։ Իսում է մի փոքր ուշանվեր ձեզ այդ տանեք Մարզային գրադարանի և Լևոն Քալաթարյանի դրամատիկական թատրոնի կողմից։ Ես նույնպես շնորհակալ եմ ու շատ-շատ մեծ էներգիա ստացա այսօրվա միջոցառումից, որը հետագա ստեղծագործելու համար շատ կարևոր է հենց համար։ Արևմտահայ պոեզիայի գոհարներ կարդալու հնարավորություն է տրված նաև միջոցառման հանդիսատեսին։ Ինչու ապշած են լճակ, ու չեն խայտարքու այլակ, միթե այլ մոտ մեջ անցկավ, գեղուհի մնայեցավ, և կամ միթե կզմայլվին այլյակ երկնի կապույտին, և այն ամպոց լուսապթիտ, որ կնման իմ փրփուրքի, մելամաղձոտ լճակին, քեզ հետ ըլլամ մտերիմ, սիրեմ քեզի եսպես ալ, գրավի, լռել ու խոգալ։ Միջոցառման ընդգրկված էին ոչ միայն գրադարանի և թատրոնի աշխատակիցները, այլ նաև ակտիվ ու շնորհալի ընթերցողներ։ Հեք մարդկության մեկ ոստգոս, հայրենիք մը ունիմ թշվար, չոքնած անոր, մեր նիլ եմ նշան, ո, այս սոսկ ծավ ինձ համար։